Ma realtà. Inch. Cartofil. Aveli concret. Չմա քրած կարտոֆիլ։ Մի րոպե, մամա, չեմ հասկանում։ Ինչ ես խոսում։ Ինձ ու կարտոֆիլին ես ծանոթացնում իրար հետ։ Ոչ, Մարետա, պարզապես ուզում եմ ասել, մաքրիր կարտոֆիլը։ Յա, բա ոնց։ Իսկ սիրելի հարսի կտորա, մամա ջան։ Ինչ ինքը գործի անում, անընդհատ Մարետան պետք անի։ Թողնես առավոտի ծիրիկուն Ստելայի հետ սուրճ կխմի։ Խնդրեմ, շանանունը տուր։ Լսողի ոտքը քարին չի դիպչի։